Օրես լրացավ ազգակործան պատվաստի Ավտոշարասյան կողմից սպանված Սոնա Մնացականյանի ողբերգական դեպքի 4 տարելիցը։ Այս օրերին հասարակական, քաղաքական բազմաթիվ շրջանակներ հերթական անգամ քննարկում էին տեղ ունեցած ողբերգությունը։ Այս օրերին նաև մենք տեսնում ենք, որ գործող ռեժիմը շարունակաբար հետևական կերպով ձերբակալում է իրենց քաղաքական ընդդիմախոսներին եւ այս եւ այլ հարցերի շուրջ այսօր ես զրուցել եմ քաղաքական իրավունքների հայկական կենտրոնի համահիմնադիր Ռաֆայել Իշխանյանի հետ։ Ողջույն, պարոն Իշխանյան։ Ողջույն։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Ես նշեցի, որ լրացավ ազգակործան պատվաստի կողմից վրայարթի ենթարկված Սոնա Մնացականյանի եւ նրա չծնված փոքրիկի մահվան 4 տարելիցը։ Եվ այդ արդիվ դուք քննարկում եք կազմակերպել, կխնդրեի ներկայացնել այս 4 տարիների ընթացքում այդ գործի հետ կապված կարևոր հանգամանքները, որպեսզի մեր հանրությունը էլ ավելի տեղեկանա, թե ինչ էր տեղ ունեցել 4 տարի առաջ այս օրերին։ Մենք երեք հրապարակեցինք զեկույց կոնկրետ Սոնա Մնացականյանի գործի վերաբերյալ։ Դրա համար եւ մշտադիտարկում ենք դատական նիստերը ուսումնասիրում եղած փոփոխություններ, այնտեղ կարգերի հետ կապված բաներ եղան, ընդհանուր արշավը, որ ուղեկցում էր ամբողջ գործին, նիստերի ցկցկումները, տարբեր հարցեր, որոնք ամբողջության մեջ խոսում են, այսինքն արդարադատության որպես գործիքի հավելել անունենք ժանգոտման մասին, հանրային հաշվետվողականության պակասի մասին եւ հետընթացի մասին, եթե կիրթ բառերով նկարագրենք, մանրամասները կան մեր զեկույցում, հասանելի է մեր կայքում հիմա։ Կուզեի մի քանի բան ընդգծել, այո, դեպքը, որ տեղի ունեցավ 4 տարի առաջ, ուրիշ զարգացման հանգամանքներում, ուրիշ գործի զարգացման պայմաններում կարելի էր ամբողջական դրա պատասխանատուներին գտնել, անել հետևություններ, կոպիտ ասած, փակել գոնե քաղաքական առումով դրա դրսևորումների էջը։ Դրա փոխարեն ինչ եղավ։ Անմիջապես դեպքից հետո եթե հիշում եք բոլորս եւ պետական պաշտոնյաները իրար հակասող հայտարարություններով իշխանամերձ քարոզիչները իրական եւ ֆեյք եւ այլն սկսեցին բազմաշերտ արշավ մի նպատակ ուշադրություն շեղել ներմիջադեպից, որովհետեւ մենք գործ ունենք մի վարչապետի Ավտոշարասյան հետ արագության սահմանները գերազանցելով երթևեկելով ոչ պետական միջոցառման, որը դրանից մի քանի տարի ասել էր, որ իր Ավտոշարասյունը կանգնում է եւ դա նոր Հայաստանի փաստերից մեկն է։ Մյուս կողմից կար նպատակ բնականաբար, քանի որ չէ ստացվում դա կոծկելի սկզբանե փոխել սլաքները, այսինքն զոհի մեղադրման անգլերեն victim blaming եզրույթ կա։ Այդ դրա փորձը արվեց, էլի քարոզիչների կողմից եւ այլն, այնտեղ բնականաբար կաղորդվածություն չի կարող սպոնտան առաջանալ այդքան մտածված, մշակված տեքստեր սինխրոն տարածվեն սոցիալական ցանցերում եւ փորձեն մեղքը գցել, չեմ ուզում կրկնել արտահայտությունները մեջի շատ վատն են, զեկույցում կան հղումներ, այսինքն մարդիկ կարող են ծանոթանալ, եթե չեն տեսել։ Եվ դրանից սկսվեց դատական երկար ցկցկվող process-ը, որը մինչև հիմա փաստացի գնում է։ Այս համատեքստում կարևոր է, որ գրական պատասխանատվության վաղեմության ժամկետը լրանում է մյուս տարի, եւ մեր մշտադիտարկումը ցույց է տալիս, որ կա միտում դրան հասցնելու, որովհետեւ դատական գործերը նիստերը ցկցկվել են շատ անպատե առիթներով։ Օրինակ, փորձաքննություն էր կատարվել տեսագրության, փորձագետը որոշել էր արագությունը, մի քանի անգամ իրեն կանչել նույն հարցերն են տվել, մի քանի անգամ դրա պատճառով նիստերը հետաձգվել են եւ այլ եւ այլն։ Նիստերի ընդհանրապես նշանակումը դա տալեքս համակարգն է ինքն այլ, որտեղ կան տարվա համար նշանակված նիստեր, որոնք փաստացի տեղի չեն ունեցել։ Իսկ այնտեղ նկարագրված կարծեմ օրինակ մի տարվա համար 5 նիստերը, դրանցից համարը 3-ն են եղել, այսինքն ձգձգում։ Սա համեմատենք պայմանական Միքայել arczepiskopos-ի նիստերի հետ։ Համարյա ամեն օր են տեղի ունենում։ Այս մի կողմից։ Ու երևի ընդհանուր ենթադրությունը, եզրակացությունը, որ ամեն ինչ կարող ենք անել, երբ որ նման դեպք է տեղի ունենում, ողբերգական դեպք, միջադեպ, անպատասխանատվություն, թե հանցանք, որ տարբերակով էլ նայենք, ակնկալելի է, որ իշխանությունները փորձեն լուծումը գտնեն խնդրի։ Կար խնդիր կար, ինչ որ մի խնդիր կար բնականաբար։ Դա կարող է կարգավորումներն են, դա կարող է անպատասխանատու կորտեժներ, դա կարող է հենց վարչապետի անձնական ինչ որ ամբիցիաներն էին, որ չգիտեմ, պետքա ինքը շատ արագ երթևեկի եւ այլն։ Միտեղ կար խնդիր, որը պետքա լուծվեր։ Դրա փոխարեն մենք տեսանք, որ ռադիոկապի ձայնագրությունները չկան, ոչ միայն չկան, ոչնչացվել են թե հասարակությունը եղել, մենք չիմացանք, որտեղ անգամ փորձաքննություն չնշանակվեց,
Սա շատ կարևոր է, պատկերացրեք, եթե լիներ իրական հարձակում, ուրիշ իրականություն, երկրի ղեկավարի նկատմամբ։ Այսինքն մենք չիմանանք, որ ինչ են եղել պատճառները, ինչ են եղել իրավիճակները, սա պետական անվտանգության հարց է, որ այս համակարգը ինքնաթիռի սև արկղի պես պետք է աշխատի միշտ։ Ու եթե կա խափանում, այդ պետք է կարելի ասել պետական հետաքննություն պետք է անցկացվի, որն է խափանման պատճառը։ Դա մեկը, երկրորդը միջադեպից հետո հիշում եք արագության խնդիր կար։ Իրենց արագությունը գերազանցին 100-ից ավել, 107 թե 8 կարծեմ կիլոմետր/ժամ արագությամբ, եւ այն ժամանակ դա արդեն վերինից ավել էր։ Փոխվեց կարգը, փոխանակ ինչ որ երաշխիքներ սահմանվեն, որպեսզի նման բան չլինի, օրինակ պաշտոնյան գոնե ոչ աշխատանքային ժամին, ոչ պետական հանդիպմանը չշտապի կամ թե չկա վտանգ, ավելացվեց բացառություն, որ ընդհանրապես վերին արագության չկա այն պայմաններում, եթե Շահրասյան պատասխանատուն որոշի, որ տեղի ունեցել հարձակում, դե սա պարզա կարող է իսկականից տեղի ունենա, որտեղ բնականաբար իրանք պետք է արագ քշեն, կամ հարձակման անմիջական սպառնալիք։ Ով է սա գնահատելու Շահրասյան պատասխանատուն, ով է այդ մարդը, ինչ պատրաստություն ունի, ինչ չափանիշների վրա է գնահատելու, ընդհանրապես մենք ինչ վստահություն կարող ենք ունենալ իրաց վրա, որ տեսնում ենք, որ տարբեր մարդկանցների կոպիտ խախտումների դեպքում փոխանակ լուծվեն խնդիրները, շատ դեպքերում դրանք գաղտնագրվում են, օրինակ հատուկ միջոցների կիրառության հարց եւ այլն։ Շատերի դիտարկմամբ այս դատական process-ը ուղղակի ֆարս է։ Էլի դատական process-ի վրա դրված է քաղաքական հեղինակության հարց, կոնկրետ անձան վարչապետի։ Բնականաբար, եթե քաղաքական այսպիսի տակրություն կա, այսպիսի ցկցկվածություն կա, այսպիսի փաստերի կորուստ անունենք կա, բնականաբար։ Մենք տեսնում ենք, որ ռեժիմը շարունակում է իբրև թե ձայնագրությունների, այսպես կոչված ձայնագրությունների հիման վրա քաղաքական ռեպրեսիաների շարքը, երեկ էլ կալանավորվեց հայտնի հետախույս զինվորական Արթուր Ավանեսյանը։ Լավ, ձեզ ինչու է նա փորձում այս մեթոդաբանությամբ իր քաղաքական հակառակորդներին լրացնել եւ այնպիսի տպավորություն է, որ իրենք ում ցանկանում գաղտնալսում են եւ արդյոք որոշակի ընթացակարգ չպետք է լինի անձին գաղտնալսելու համար։ Կարճ պատասխան, անում են, որովհետև կարող են։ Ինչու են կարող, որովհետև այս 8 տարվա իշխանության պայմաններում, այսինքն իրենց իշխանության, ներկայիս իշխանության պայմաններում մարդու իրավունքների տարբեր հսկայական քանակի խախտումներին չեղավ պատշաճ արձագանքներ։ Եկեք սկզբից մի հատ կարճ ակնարկով ուղղակի գանք, որովհետև քանի դեռ քարոզարշավը չի սկսել, երևի թե ոչ վերջի հնարավորությունից է էլի նաև ինչ որ առումով։ Առաջի տարվա ընթացքում գաղտնալսում, այո, գաղտնալսում, երբ որ լսում եմ, հիշում եմ 18 թվականի գաղտնալսումը, որից պարզվեց, որ դեռևս կես տարի իշխանության դեռ չգտնված անձը արդեն հրահանգներ է տալիս դատական դատավորներին կալանավորելու քաղաքական ինչ-որ իր դիմացոսներին, այո։ Դրանից հետո գաղտնալսումների կոնտեքստում շատ են դեպքեր եղել, հիշում ենք բարձրագույն դատական խորհրդի դեպքը, Վարդազարյանի ձայնագրությունը, որտեղ պարզվեց, որ նորանշանակ վարչապետի նախկին թիմակից Գագիկ Ջահանգիրյանը փաստացի վերևից իջեցնում է հրահանգներ, գործադիրից իջեցնում է հրահանգներ դատավորներին եւ փաստացի խոսում էր շանտաժով, այսինքն դու դուրս արի համակարգից, այս մի գործը չենք հարուցի եւ այլն, չէ՞։ Այս դեպքերը հիշում ենք։ Սրանք գումարում ենք դատական համակարգի ուժային կառույցների ենթարկացման ամբողջ process-ը, դատարանի շրջափակումով սկսած 80% վեթինգով, որը հայտարարել էր մի մարտով վարչապետի նկարը կախում էր իր սենյակում նախարար ժամանակ եւ ասում, որ նայելով է հիշում ինչքան անաչառ պետք է լինի, ասելով որ այո, դատավորների 80%-ը նշանակվել են իրենց իշխանության ժամանակ։ Սա ես սա դիտարկում եմ որպես խոստովանություն իրականում։ Ուժային կառույցների դեպքում պարզ է, որ մենք որ երկիրը նայենք, ոստիկանությունը եւ ԱԱԾ-ն միշտ հետևելու են գործադիրի հրահանգներին։ Դա հասկանալի է, բայց կան նաեւ գոնե օրենքով գրված ինքնավար մարմիններ, չէ։ Քննչական կոմիտեն պետք է լինի, դատախազությունը պետք է լինի, որտեղ եթե իրենք էլ սկսեն դառնալ գործադիր ղեկավարի հրամաններ կատարողները կամ ցուցումները կատարողները, մենք ունենք ինչ այդ տոտալիտարիզմը հենց դա է ստացվում։ Ու մենք այդ դեպքերին արդեն հասել ենք։ Գաղտնալսումների առումով կարդացել, կարծեմ ժողովուրդներն էր գրել, որ անցած տարվա համեմատ անցած տարվա տվյալներով գաղտնալսումների քանակը դատարան ներկայացած միջնորդությունների տասնապատկվել է։ 600 քանիսից դարձել 66000 քանիս։ Այս ուղղակի մի կողմ դնենք, որտեղ հետո կհիշենք։ Գաղտնալսումների կոնտեքստում մենք հիշում ենք անցած տարի Բագրատ arczepiskopos Գալստանյանի աջակիցների գաղտնալսումները։ Ինչպիսի ֆորոր, այո, ինչպիսի ֆորոր եղավ առաջի օրերին,
ինչպիսի քարոզչական արշավ սկսեց անմեղության կանխավարկածի ու ցանկացած այլ մարդու չափանիշների ոտնահարումներով, մինչև որ ամբողջականները պարզվելով մենք հասկացանք այնտեղ որևէ բռնության, մարդու նկատմամբ բռնության դեպք չկար։ Եվ այն հայտնի են չարաբաստիկ այդ հատվածը երկու հոգու գյուլելու ընդհանրապես ընկերական քննարկում էր մահապատժի մասին։ Դա մեր գործը չի։ Դա չպետք է առասար գաղտնալսվեր։ Ու եթե դա գաղտնալսվեր, դա կապ չունի գործի հետ, եթե ինչ-որ գործ կար այնտեղ, դա պետք է ուղղակի վերացվեր, մոռացվեր, թողներ մի կողմ։ Որտեղ կոնտեքստը այլ էր, լրիվ։ Կոնտեքստը այլ էր, կոնտեքստը այնքան էր այլ, որ դա այսինքն այդ մարմինները, ովքեր դա գաղտնացել ու հրապարակել էին, իրանք բառացի դրանով մտել են քաղաքական քարոզչության արշավի մեջ։ Հիմա այս ամեն ինչ որ հիշում ենք, մենք տեսնում ենք նոր գաղտնալսումներ ընտրությունների նախորդին։ Մենք արդեն չունենք արժանահավատություն, մենք էլ տեսնում ենք կտրված հատվածներ եւ այլն։ Բայց եկեք գնանք այս տրամաբանությամբ, էլի, ընդունենք այնտեղ կան ինչ-որ խախտումներ։ Ու մի գաղտնալսման մեջ հիշում եմ կար օրինակ ինչ-որ կաշառքի կամ ինչ-որ շունշանգյալ արտահայտություններ։ Ինչ արվեց դա, այդ արտահայտությունը, որը ինքն իրենով կապ չուներ կաշառքի հետ, դա հրապարակվեց, որովհետեւ դրանից հետո վերցեցին իշխանական քարոզիչները, սարքեցին քարոզչական պիտակ։ Քարոզչական պիտակի ինչ առումով մենք գիտենք անցած տարվանից չէ, դա վաղուց է, պոպուլիստական իշխանության մոտեցումը սա է։ Կա երկու կողմ, դա ես եմ, բացառապես, եւ իմ աջակիցները, որոնք անփոխարինելի չեն, եւ բոլոր մնացածը, բոլորը մի կաթսայի մեջ են։ Հիշում եք, երբ որ այդ ճակերտավոր բանի ինչ էր կոչվում, հեղափոխության պլան, թե ինչ էին անում դրա փաստաթղթի, որ հրապարակեցին իրենց։ Այո, վարչապետը իր էջում էր դրել դրա հղումը, գրելով ստահակներ եւ այլն, պատկերի մեջ գրեթե բոլոր ընդդիմախոսները եւ կաթողիկոսը ներառված, կարծես թե իրենք ինչ որ մի տենց չոր գաղտնի բան են, էլի։ Ինչա դրան, ինչ որ ուժեն փորձում են եւ այլն։ Դա դասական պոպուլիստական իշխանության մեթոդն է։ Ընտրվածը ընդդեմ բաների հետ, կոռումպացվածների, բան փրկիչ ընդդեմ բանը, չգիտեմ, ինչ որ էլիտաների նախկին եւ այլն։ Ազգայինը ընդդեմ միգրանտների, որ երկրներում էս մոտեցումն է։ Ընդհանուր թշնամու կերպար եւ ես որպես ձեր փրկիչ։ Այս կոնտեքստում իրավապահ մարմինները ուղղակի աջակցում են։ Ամեն գաղտնալսման մեջ, եթե կա այնտեղ անգամ քրեական գործի ինչ-որ առիթ, հետը տրվում է մի հատ մեծ քանակ քաղաքական արշավը շարունակելու համար նյութ։ Մենք վերադառնանք կոնկրետ այս վերջի դեպքին, չէ՞, Գնդապետ Ավանեսյանի դեպքին։ Ձայնագրման մեջ ամբողջությամբ խոսում են Արցախի բարբառով։ Մեծ մասը այդ խոսակցությունների կազմակերպչական հարցերն ու դա մեր, գիտեք, ես չեմ եղել որևէ կուսակցության անդամ, չեմ զբաղվել այդ հարցերով, բայց պատկերացնում եմ մոտավորապես, որ այնտեղ բնականաբար խոսակցությունները այսպես չի։ Հարգելի Պողոսյան, խնդրում ստորագրեք այս թուղթը եւ մենք այդպես չի, խոսում են խոսակցական սովորական ձևով։ Ոնց էս ինչ կա, էս ինչ, հա, գալու եք ընտրեք, հա, գալու եք ընտրենք, հա, ինչ։ Իր ընկերն հետ մտակրվում է։ Ես եթե թեկնածու միանշանակ կտարկվել եմ, ընկերները գալու են ընտրության թե չէ։ Մի հատվածում ասում է աշխատանքի ինչ որ առաջարկ, չէ։ Ես ուղղակի գալուց առաջ տեսա, որ ականատես դիտորդական առաքելությունը հրապարակել էր վերջի դիտորդական օրագիր խորագրով բաներ ունեն իրանք, ուրեմն գրառումներ, ըստ առաքելության փոխանցած հաղորդման վերջին օրերին Բագրատաշյանի Մաքսատան տնօրենը հանդիպումներ է նախաձեռնել Տավուշի լոռու մարզերի սահմանակից բնակավայրերի վարչական ղեկավարների, գործարարների հետ։ Մյուս պարբերությունում ըստ ստացված տեղեկությունների մասնակիցներին տրվում են խոստումներ առայն, որ իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչապետի եւ վարչապետի վերընտրվելն ապահովելու պարագայում նրանց նկատմամբ կցուցաբերվի արտոնյալ բարենպաստ վերաբերմունք։ Հիմա ռետորական հարց։ Ինչու այդ մարդը կալանքի տակ չի, օրինակ։ Ու ինչու այդ մարդը կալանքի տակ չի, ինչի գաղտնալսումները մեծ կոնտեքստով կտրված չեն ներկայացվել, որ մենք տեսնենք էլ ինչերից են խոսում։ Սկսենք օգտագործել նաև չէ թեզերը, հասկանալի է։ Իսկ սա ինչի է մեզ մեջբերում։ Կա մի հատ այնց թեզ, որ ասում են խնդիրը ոչ թե նա է, որ մի խախտում արած մարդ բանտարկվել է, այլ այն, որ չեն բանտարկվում իշխանական խախտում անողները։ Այս թեզը անիմաստ է։ Ինչի է անիմաստ, որովհետև եթե դու չունես հավասար պայմաններ ու մեկի համար գործում է հարկադրանքը մեկի համար չէ, դա ինքնանով վատ է։ Այդտեղ չկա ոչ մի լավ բան։ Որպեսզի պատկերացնենք դուրս գանք մի հատ այս կոնտեքստից, այսինքն ընտրությունների պատկերացնենք հարկային ոլորտում։ Նույն արտահայտությունը իմաստ կունենա, խնդիրը այն չի, որ հարկ չվճարող ընդդիմադիրներին բռնում են։ Խնդիրը այն է, որ իշխանական հարկ չվճարողներին չեն բռնում։ Սա հարցանագրում է, սա խնդրի ինչ-որ ձևակերպում չի, սա չի նշանակում խնդրի մասը լուծվեց։ Եվ այս կոնտեքստում մենք տեսնում ենք մի դեպքում բացառապես գաղտնալսվում են բնականաբար ընդդիմադիրները, որևէ տվյալ պաշտոնյա կամ իշխանության աջակցի գաղտնալսում ենք չենք լսել այս կոնտեքստում, բայց
արժանահավատ տեղեկություններ կան դիտորդների, որ նման դեպքեր լինում են, ինչի է սա արվում, ուրեմն այստեղ կա քաղաքական նպատակ, եթե անգամ կա խախտում, կա նաև քաղաքական նպատակ։ Սա ինքն արդեն քաղաքական հետապնդման այո դասական օրինակ է։ Պարտադիր չի մարդը բացարձակ բանարած չլինի, եթե հետապնդման խտրական մոտեցումը ունի քաղաքական այլ նպատակ, իրեն հետապնդելը, ապա դա քաղաքական հետապնդում է։ Հիմա Արթուր Ավանեսյանը ինքը հեղինակավոր մարդ է զինվորականների միջավայրում։ Նրանք ովքեր բանակում ծառայել են, հաստատ լսել են անունը։ Չեն տեսել, ես օրինակ իսկի չգիտեի, որ այդպես մարդ կա իրականում, վաղուց որ ծառայության ժամանակ լսել եմ տարբեր պատմություններ։ Այսինքն կա ինչ-որ հեղինակություն, որը ընտրությունների համար կարևոր է։ Ինչպես իրեն մեկուսացնել, տարբերակ։ Մոտակա 2 ամիս, այսինքն Քարոզ Արշավին ինքը չի ներգրաված, բնականաբար դա կազդի նաև ընտրողների վրա, որոշ մարդկանց նկատմամբ զսպող ազդեցություն կունենա, իրենք կկաշկանդվեն արդեն, անգամ նույնիսկ գուցե քվեարկության ժամանակ եթե որոշակի ընտրություններին փոխեն։ Երկրորդ բոնուս է գալիս, ու ես դա ուղղակի չեմ ասում, ես տեսա տարբեր ԶԼՄ-ների հրապարակումների տակ մեկնաբանությունների անթիվ շարքեր ատելության խոսքի արցախցիների նկատմամբ, որտեղ Արցախի բարբառը, երբ որ դնում են, այսինքն զինվորականները կոշտ բառապաշարում են, հասկանալի է, բնականաբար իրեն գրականագետներ չեն, աշխատանքից է բխում։ Նույն տրամաբանությամբ ինչպես գրականագետները հավանաբար այդքան ֆիզիկական ուժ չունեն, ինչքան զինվորականները, չէ՞, բայց վերցնում ես դնում ես հանցանքի հետ կապ չունեցող հատվածներ ձայնագրության, որտեղ բարբառով խոսում են ու տակը գնում են ֆեյքեր, թե իրական մարդիկ, ովքեր սկսում են արցախցիներին կրկին թիրախավել, կրկին ատելության խոսքի համատարած մի հատ հեղեղ։ Շատ լավ, հրապարակվեց Amnesty International միջազգային կառույցի արդական զեկույցը, որտեղ խոսվում էր հիմնեմնի մի ոդքասթի համահեղինակներ, այս պահին քաղաքական հալածյալներ Նահագ Սամսոնյանի, Վազգեն Սահաթելյանի նկատմամբ բռնաճնշումների մասին, նաև խոսքեր գնում առհասարակ Հայաստանում ժողովրդավարության իրավիճակի մասին, ինչպես կգնահատեք այդ զեկույցը եւ որոնք էին այդ զեկույցի կարևոր կետերը։ Այդ բոլորն էլ կարևոր կետեր էին, մի քիչ սենց ասեմ, սահմանափակ էր բնականաբար, ամբողջությամբ կա իհարկե այսպիսի հարց, մի իրավիճակում աշխարհում ինչ է տեղի ունենում, գուցե Հայաստանի պես երկրին, որի ղեկավարությունը արևմտյան շատ երկրներում նաև ունի աջակցություն, այդքան ռեսուրս չտրամադրվի ամեն ինչը մանրամասն վերցնելու համար։ Բայց այնտեղ կան տակիր կետեր, այո, ձեր նշած կետը, անձնական տվյալների հետ կապված խնդիրները, այսինքն այս նոր կենսաչափական վերահսկողության օրենքը արդեն հասել էր այնտեղ, այնտեղ կար նաև, եթե չեմ սխալվում, 24 թվականի հունիսի 12-ի ցույցերի հետ կապված դատամիջոցների կիրառման, դրա անպատժելիության հարցը եւ այլ։ Սկսենք երևի մատ իմնեմնիմի, այսինքն Սամսոնյանի ու Սաղաթելյանի գործից։ Սա, որ սկզբում ասեցի անպատժելիության, այսինքն այդ տարբեր մարդկային խախտումներին, արձագանքների պակասի եւ արձագանքներին չարձագանքելու, այդ դրա խնդիրներից է։ Երբ որ անցած տարի դեկտեմբերին Եվրոպայի խորհրդի լրագրողների պաշտպանության հարթակը ահազանգ բարձրացրեց առաջի աստիճանի, 2 կանոնավորված լրագրողներով, Հայաստանը դարձավ 3-րդ երկիր Եվրոպայի խորհրդում այդ քանակով, 4-րդում Վրաստանն էր 1 ձերբակալված լրագրողով այդ պահին, ըստ հարթակի։ Այնտեղ կար հատված, որ 3 ամիս, եթե չեմ սխալվում, ժամանակ են տրամադրում, որպեսզի պետությունը պարզաբանի ինչու էս մարդիկ անազատության մեջ, որովհետև իրենց տեղեկություններով այդ ամեն ինչը ապօրինի էր, չէ՞, այսինքն խնդրահարույց էր։ Չկա պատասխան մինչև այսօր։ Այսինքն անգամ Վրաստանի դեպքում եթե նայեք, Վրաստանի դեպքը բացեք, մի ընդդիմադիր լրատվամիջոցի խմբագիրը կարծեմ կալանավորված, իր դեպքին անգամ Վրաստանի կառավարությունը շատ ընդհանուր արձագանքել է, դե գործը հարուցված ընթանում է, վկաններ են հարցաքննվում եւ այլն։ Այսինքն փորձում են գոնե տակից լղոզելով դուրս գալ, բայց գոնե արհամարանք չեն ցուցաբերում։ Է իշխանությունները ընդհանրապես չեն արձագանքել այդ հրապարակման այդ հարթակի։ Դա Եվրոպայի խորհրդի ամենակարևոր հարթակներից է, երբ որ խոսքը գնում է լրագրողների անվտանգության մասին։ Հիմա վերադառնանք Amnesty-ին։ Բնականաբար, եթե նրան չեն արձագանքել, ես ակնկալիք չունեմ, որ այս զեկույցին կարձագանքեն։ Սա արձագանքելու չէ, դա իդեալականով պատկերացնում ենք, այս զեկույցների իմաստը նա է, որ պետությունները հասկանան խնդիրը որտեղ է։ Պետությունը այդքան լավ չի հասկանում մարդու իրավունքները, իհարկե, ինչպես իրավապաշտպան կազմակերպությունները։ Իրանք դրանով օգնում են, ասում են, տեսեք, այսպեսի խնդիր կա, սա լուծեք, չէ՞ որ դուք ժողովրդավարական եք։ Երկրորդ կարևորը իմ կարծիքով կարևոր թեման, որը Amnesty-ի զեկույցում կար, այդ անձնական տվյալների մասով էր, ու կոնկրետ ոստիկանության օրենքի փոփոխությունների, որով ինքը շատ լայն փոփոխություններ են, շատ փոքր տեքստային քանակով տրված, բայց բովանդակայնով իրանք ահռելի կարևորություն ունեն։ Դրանք անցած տարի մարտին օրենքի փոփոխություն ընդունվեց, ինքը վերափոխված այն տեսախցիկների օրենքն էր նախորդ տարվա։
Այս դեպքում օրենքը վերաբերում է միայն պետական ու համայնքային մարմիններին եւ կայանատեղիներին։ Հեսա բարձենք ինչա։ Կայանատեղիների տեսախցիկներից մինչև կառավարության շենքի տեսախցիկներ արժեվի հատվածի, մանկապարտեզների տեսախցիկներից մինչև օպերայի շենքի վրայի 3 տեսախցիկ կա այս պայն բավական բարձր որակի։ Դրանց բոլորի հոսքերը իրական ժամանակով տրամադրվում են ոստիկանությանը, որը իրավունք ունի կիրառել դեմքի ճանաչման համակարգ։ Դրա նկատմամբ բոլոր տեսակի իրավախախտումների, ինչպես հեղինակն էր ասում, հայտնաբերման կանխարգելելու եւ նախականխելու համար, ես չգիտեմ այդ բառը ինչա նշանակում, բայց ամեն դեպքում Amnesty International-ը սրան արձագանքել էր, ես կարծում եմ, որ նաեւ մեր ԿՅԿ-ի զեկույցից հետո, որովհետեւ մենք մեծ բան գրեցինք ուսումնասիրություն, մեծ եղբայրը Հայաստանում է, նորից հասանելի է մեր մոտ։ Դրա միակ չէ, անդրադարձել էր այդ խնդրին եւ Human Rights Watch-ը եւ CSO Meter-ը, Transparency International-ը շատ են անդրադարձել, բայց ելի ոչ մի արձագանք մենք պետությունից չենք տեսնում։ Սա շատ կարեւոր է, ինչա նշանակում։ Հանրային վայրերում, այսինքն այնտեղ որտեղ կան պետական կամ համայնքային մարմիններ, ոստիկանությունը կարող է դեմքի ճանաչման համակարգով նույնականացնել, թե ովքեր են գտնվում։ Իսկ ինչ է կատարվում այդ մարմինների մոտ շատ հաճախ, այո, բողոքի ցույցեր, խաղաղ հավաքներ։ Հիմա գալիս է նախընտրական շրջան, ընտրական, նախընտրական քարոզչություն եւ հանդիպումներ։ Պատկերացնենք այս գործիքի պոտենցիալը։ Իրավախախտում է պետք մի հատ, մեկ աղբ գցեց, ընդ որում հեղինակի խոսքն էր, անգամ աղբ գցելու համար կարող են նույնականացնել։ Նույնականացնենք այս մարդկանց։ Հավաքը մի ժամ ավել տևեց իրազեկումից, սա ցրելու առիթ չի, բայց սա վարչական խախտման առիթ է։ Եկեք բոլորին նույնականացնենք, որ հետո իրենց ուղարկենք ծանոթագրեր։ Նույնականացված ունեցանք ցուցակ մարդկանց, ովքեր մասնակցում են ընդդիմադիր ցույցերի։ Մենք նոր խոսում ենք իշխանության չարաշահումներից, ինչ ենք սպասում այս ցուցակի հետ ինչ կարվի։ Գործերը կվարվեն եւ կոչնչացվի որպես անձնական տվյալ։ Թե օրինակ մի քանի տարի առաջ երկու падգամավոր ասում են եւ հաստատում են, որ ընդդիմադիր ցույցերի մասնակիցներին ուղարկում են վարժական հավաքների որպես պատիժ։ Կարող օգտագործվի դրա համար այս ցուցակները օրինակ։ Որտեւ դեպք եղել է ու հաստատել են։ Սա ստացվում է արդեն ոչ թե խտրականություն, սա ստացվում է ոչ թե զուտ ընդդիմադիրների նկատմամբ պատժի կիրառում յուրայինների չպատժել։ Սա ստացվում է ինկվիզիցիա, որովհետև դա պատժատեսակ չի սահմանային ծառայությունը։ Չէ՞ նորմալ իրավիճակում պայաստազորի մոբիլիզացիան շատ նորմալ է եւ բխում է պետության շահերից։ Իսկ երբ որ դարվում է ընտրովի, երբ որ չկան երաշխիքներ, օրենքում չկան երաշխիքներ, ռոտացիայի համակարգ չկա, ու մուզեն կարող են կանչեն իրար հետևից, մյուսին ընդհանրապես չկանչեն, դա հայացողական է։ Այս պայմաններում ինչ է լինելու։ Իմիջիալոց էլի իշխանամերձ թեզեր տարածող մի տելեգրամյան ալիքեր տարածել էր, որ ՊՆ-ն դիտարկում է խմբային Հայաստան եկողների, ով կենտրոնության համար կգան, իրենց վարժական հավաքների ուղարկելու խնդիրը, հարցը։ Հիմա չգիտեմ սա կեղծ չի, իրական չի, էական չի, այս թեզը արդեն ինքը իրենով վտանգավոր է, որ այսպիսի բան կարող է մտքով անցնի։ Այս համակարգը, որ նաև Amnesty-ին զեկույցում անդրադարձել էր, ուղղակի թեթևացնելու է, սարքելու է մի կոճակի սեղմելու հնարավորությամբ այս բոլոր չարաշահումները։ Այս փուլում նախընտրական դուք ինչպես նշեցիք, իրանք կփորձեն ավելի ձգել գոտիներ, այսպես ասած, ինչ պետք է անի հասարակական քաղաքական ակտիվ հատվածը։ Նորից խնդիրներից անդադ խոսել է, ես մի հատվածում որ ասացի, որ արձագանքներ կան միջազգային, ոչ այնքանակի, որը ցանկալի է, ու նաև ոչ բոլորին, ոչ մեկին չեն արձագանքում նաև համարյա իշխանությունները, պետք է դա ավելացնել, ինչքան շատ, ինչքան ավելյալ խոսվի այդ խնդրից, այնքան դա պետք է մնա օրակարգում, այնքան իրանք ավելի ստիպված են դրան արձագանքել։ Օրինակ այսօր ժամը 11-ին Սահմանադրական դատարանում քննվում է հավաքի նյութապես շահագրելու հանցակազմի սահմանադրականության հարցը։ Այս հարցը, այս խնդիրը, այս օրենքը, որը ընդունվել է նախորդ ընտրություններից առաջ ու հիմա մինչև այսօր շարունակվեց բազմաչարչար ճանապարհով գնաց ՍԴ, գնաց Վենետիկի հանձնաժողով ասեց սա իրավական որոշակիությանը չի համապատասխանում։ Կան դեպքեր, որտեղ կարելի է մարդուն գումար տրամադրել կազմակերպչական, լոգիստիկ, հոնորար եւ այլ հարցերով, սա չպետք է լինի հանցանք, իսկ մնացած մասով ինքը անորոշ է։ Սա չի կարող լինել քրեական օրենք, սա պետք է ապաքրեականացվի այս կամ այն կերպ։ Սահմանադրական դատարանը դեռ քննում է այդ հարցը։ Բայց սրանով արդեն մենք ունենք մի քանի օր առաջ եւս մեկ ախտնալսում, չէ՞, այնտեղ հատվածեր ինչ որ շալվարի մասներ խոսք գնում 20,000 եւ այլն, որ ենթադրաբար ինչ որ ցույցերի համատեքստում պետք է հակնի մարդը։ Հազար ներողություն, Դոնալդ Թրամփի մագա կեպիների համար ամեն ցուցարարիքն իր գրպանից գումարը տալիս։ Դա ընդունված մոտեցում է։ Մարդ պետք է մի շալվարի համար գնա ընտրություն անի ինչ որ մեկին կամ մյուսին։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։
Ես եմ շնորհակալ։ Իմ հյուրն էր քաղաքական իրավունքների հայկական կենտրոնի համահիմնադիր Ռաֆայել Իշխանյանը, ԾՍՀ տեր Դավիթ Ֆիդանյանը, բաժանորդագրվեք Anti-Fake YouTube-յան ալիքին, շարունակեք աջակցել ալիքին, Donation Alert, Super Chat, Patreon, կրիպտոարժույթ, քարտային փոխանցումներ եւ կհանդիպենք մյուս շաբաթ։